Ռուսական հյուսիսային հոսք 2 գազատարի շինարարությունը ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիի շուրջ ստեղծված իրավիճակի պատճառով պետք է դիտարկել ոչ միայն որպես տնտեսական, այլ նաև որպես քաղաքական նախագիծ, այսօր հայտարարել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ֆոն դեր Լայենի խոսքով Ռուսաստանի պահվածքը չի բարելավել, ավելին վատ թարացել է։ Հետզհետե նվազում է մեր հույսը, թե այս խողովակաշարի կառուցմամբ մեր հարաբերություններում առաջխաղացման հնարավորություն կլինի։ Ռուսաստանը չի պատրաստվում փոխել իր որդեգրած քաղաքականությունը։ Դերևս սեպտեմբերի սկզբին Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հայտարարել էր, որ հյուսիսային հոսք 2 գազատարը ավարտին կհասցվի չնայած ամերիկյան պատժամիջոցների կիրառման սպառնալիքին։ Ռուս ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնիի թունավորումից հետո Գերմանիայի արտգործնախարարը սակայն ավելի ուշ շեշտել էր, որ Բերլինի դիրքորոշումն այս հարցում մեծապես կախված կլինի Մոսկվայի գործողություններից։ Այդուհանդերձ Գերմանիայի արևելյան հողերի կառավարությունների ղեկավարները անհրաժեշտ են համարում շարունակել հյուսիսային հոսք 2 գազատարի շինարարությունը։ 3 եվրո խորհրդարանը բանաձև ընդունեց, որով պահանջեց դադարեցնել հյուսիսային հոսք 2 գազատարի շինարարությունը եւ Նավալնիի թունավորման միջազգային հետաքննություն անցկացնել։ Կրեմլինի պատասխան կոչ արեց չքաղաքականացնել գազատարի թեման, ընդ որում Եվրամիությունում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Վլադիմիր Չիժովը հայտարարել է, որ Ռուսաստանը կուսումնասիրի Նավալնիի պատճառով Եվրամիության հետ հարաբերություններում բացասական հետևանքները նվազագույնին հասցնելու հնարավորությունը։ Այս գազատարը պետք է Ռուսաստանը կապի Գերմանիայի հետ Բալթիկ ծովի հատակով։ Գազատարի շինարարությունն անցած տարվա դեկտեմբերից դադարեցված է ամերիկյան պատժամիջոցների պատճառով, սակայն եւ Մոսկվան եւ Բերլինը բազմիցս հայտարարել են այդ նախագիծն ավարտին հասցնելու մտադրության մասին։ Նավալնու հետ կատարվածը փոխել է այս հարցում Գերմանիայի իշխանությունների դիրքորոշումը։ Փորձագետները նկատում են, որ եվրոպական նոր կոշտ պատժամիջոցների սպառնալիքը կարող է փոխել Կրեմլի վերաբերմունքը ու արձագանքը կատարվածին։ Այսօր Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մասնավորապես աբսուրդային է որակել 3 Նավալնու հրապարակած տեսանյութն այն մասին, թե թունավոր նովիչոկը հայտնաբերվել է Տոմսկի իր հյուրանոցային համարում դրված ջրի շշի վրա։ Շիշը Նավալնու կողմնակիցները ուղարկել են Բերլին ու գերմանական մամուլը գրել էր, որ հենց դրա վրա մնացած հետքը թույլ է տվել միանշանակ փաստել, որ Նավալնուն թունավորել են նյարդապարալիտիկ արգելված նյութով։ Այսօր Պեսկովը լրագրողների հարցերին պատասխանելիս ասել է. Մենք կրկին հնարավորություն չունենք ինչ-որ կերպ ուսումնասիրել այդ շիշը, մեր մասնագետները ոչինչ չեն կարող ասել։ Այս պատմության մեջ շատ անհեթեթություն կա, եղել է շիշ, թե չի եղել։ Թունաբան մասնագետներն ասում են, որ եթե մարտական թունավոր նյարդապարալիտիկ նյութի հետքերով շիշ լիներ, ապա իհարկե հազիվ թե ինչ-որ մեկը կարող էր այն ինչ-որ տեղ հասցնել։ Այս պատմության շուրջ աբսուրդի եւ հարցերի քանակն օրեցօր աճում է։ Պուտինի մամուլի քարտուղարի խոսքով միակ բանը, որը կարող է լույս սփռել տեղի ունեցածի վրա, տեղեկատվության եւ հանցանշանների փոխանակումն է գերմանական կողմի հետ։ Մոսկվան պարբերաբար հայտարարում է, որ պատրաստ է համագործակցության եւ Բերլինից պահանջում է Նավալնու Գերմանիայում կատարած անալիզների փաստաթղթերը։ Քրեական գործ Նավալնու թունավորման հարցով Ռուսաստանում ինչ օրս չի հարուցվել, սակայն ընդդիմադիր գործչի թիմակիցներին կարող է սպառնալ ազատազրկում։ Համենայն դեպս փաստաբան Ալեքսանդր Գրիբակովը ՌԻԱ Նովոստին ասել է, որ նրանք հանցագործության ապացույցներ են հանել Ռուսաստանի տարածքից դուրս, այն էլ իրեր, որ պարունակում են վտանգավոր թունավոր նյութեր։ Նրանց կարող է սպառնալ մինչև 7 տարի ազատազրկում։ Իրավաբանը հստակեցրել է, որ պատասխանատվության մասին խոսելը վաղ է, քանի դեռ կատարվում է միայն նախաքննական ստուգում եւ հարուցված չէ քրեական գործ։ Ռուսաստանցի բլոգերները գրում են, որ իշխանությունները կարող են թունավոր շշի պատմությունն օգուտ իրենց օգտագործել։